չորս քաղաքական ուժ միացան եւ, այսինքն, ընտրեցին Սամվել Շահրամանյանին, միասնական հայրենիքը քվեարկությանը չի մասնակցել։ Նշենք, ուղղակի հստակեցնենք, որ միասնական հայրենիքը Սամվել Բաբայանի քաղաքական ուժն է։ Այո, այսինքն, եթե նույնիսկ 22 առաջին փուլով, եթե 22-ը չլիներ, երկրորդ արդեն բանով 17։ Հա, այսինքն 4 քաղաքական, 5 քաղաքական ուժից 4-ը առաջադրել են Սամվել Շահրամանյանի թեկնածուն, այդ ծանր, այդ ինչ նորից չկրկնվենք, հասկանում եք, չէ, բոլորս էլ ցանկացած իշխանության փոփոխություն, եթե լինում, այսինքն ընտրությունների միջոցով, գոնե մի 3 ամիս անհրաժեշտ է լինում, որ, այսինքն, այդ եթե նույնիսկ նորմալ իրավիճակում, որ բանը, բայց այդ ծանր իրավիճակում 9 օր հետո արդեն լինում է Ադրբեջանի կողմից ռազմական ագրեսիա։ Սեպտեմբերի 19-ին ժամը 12-ից, եթե չեմ սխալվում, 15, հա, սկսվում է ամբողջ Արցախի շրջանով ու սահմանագծով, բոլոր ուղղություններով ադրբեջանցիները հարձակվում են։ Այն միֆերը, այն ստերը, որ ասում են քաղաքացիական բնակչության ոչ մի վնաս չի լինի, այսինքն բան, այս գնդակոծվել են բոլոր գյուղերը, բոլոր քաղաքները, այսինքն չկա, դա ուղղակի այդ ժամանակահատվածում Արցախ TV-ն այդ հնարավորություն, Արցախի հեռուստատեսությունը հնարավորություն չի ունեցել բենզին վառելիքի բանի բան, բայց ում ես հետ խոսացել եմ տարբեր համայնքներում, գրեթե տենց համայնք չի եղել, տենց գյուղ չի եղել, որ ռմբակոծված չլինի։ Այո, ունեն քաղաքացիական են բնակավայրերը, օդից են խփել, քաղաքացիական զոհեր, երեխա նույնիսկ զոհ ունենք այդ ժամանակ։